Եվ դարձարան դրադառնում ենք սպասվող եղանակին, արձանագրել ենք, որ եղանակը անցած 2 օրվա ընթացքում երկրի տարածքում փոքրինչ փոփոխականներ, օդի ջերմաստիճանի որոշակի նվազում արձանագրվել է, սակայն ցածրադիր շրջաններում, մասնավորապես նաև Երևանում, ցերեկային ժամերին շոգ էր։ Ինչ սպասենք առաջիկա ժամերին և վաղը, տեղյակ է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը։ Այս շաբաթվա եղանակը կարծես թե արդեն ուզում է նախապատրաստել մեզ աշնանը։ Ցերեկվա ժամերի ընտաների շոկը կպահպանվի նաև օգոստոսի 9-ին։ Առանձին վայրերում օդի առավելագույն ջերմաստիճանը օրվա ընթացքում կհասնի +30-ից +33-ի։ Ընդհանուր առմամբ եղանակը կայուն կլինի։ Երեկոյան ժամերին արմավիրում, արագածոտի նախալեռներում, ինչպես նաև Կոտայքում սպասվում է ուժգին քամի 20-25 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանի բարձրացում կանխատեսվում է օգոստոսի 10-ից։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 6, վաղը ցերեկը 24 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 6, ցերեկային ժամերին մինչև 24 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 15, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 16, վաղը ցերեկը 33 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 9, վաղը ցերեկը 26 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 13, ցերեկային ժամերին մինչև 28 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 10, ցերեկային ժամերին 21, Սյունիքի հովիտներում գիշերը 18, ցերեկային ժամերին մինչև 29 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 17, ցերեկային ժամերին մինչև 30 աստիճան տաքություն։ Լիովին կայուն եղանակ սպասվում է նաև Ջավախքում, օդի ջերմաստիճանը սկսել է այստեղ բարձրանալ։ Գիշերը սպասվում է 16, ցերեկային ժամերին 26 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում երեկոյան ժամերին սպասվում է քամուշ գնացում 20-ից 25 մետր վարկյան արագությամբ, եղանակն ընդհանուր առմամբ կլինի կայուն։ Օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 16, ցերեկային ժամերին մինչև 32 աստիճան տաքություն։ Ահա այսքանն էլ եղանակի մասին, Դավիթ։ Այս տեղեկատվությունն էլ մեզ փոխանցեց Արմինե Գասպարյանը։ Երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք նաև Երկիր Մեդիա AM կայքից, մեր Facebook-յան էջից և Telegram-ի մեր լրահոսից։ Ես Դավիթ Աղաբեկյանն եմ, առայժմ։